Ես նայում եմ այդ ճեպազրույցը, ես կարծում եմ պարոն Սիմոնյանը հնչեցրել է իրենց քաղաքական միավորի կրեդոն, պատիվ չկա։ Եթե դա նկատի ուներ, ամեն ինչ ճիշտ է, իսկ մնացածի առումով պարոն Սիմոնյանին պիտի հիշեցնեմ, թե որն է Հայաստանի Հանրապետության ամենազդեցիկ եւ ամենակայացած քաղաքական միավորներից մեկը, եթե ոչ ամենակայացածը, որ քաղաքական միավորին են ամեն կերպ իրենք փորձում նմանվել, բայց ակնհայտ պատճառներով, միայն ձևով, դպրոցներ ստեղծելով եւ այլն անելով դա հնարավոր չի, եւ ամենակարևորը, ում հնչեցրած բովանդակային կարծիքներից իրենց թիմը պարզապես սարսռում է, այնպես որ ես ներողամտաբար կմոտենամ իր այդ մեկնաբանությանը։ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը հայրենիք կուսակցության հայտարարությունից հետո եւ պարոն Վանեցյանի մանդատը դնելուց հետո բազմիցս հայտարարել է եւ եւս մեկ անգամ հայտարարում եմ, պատիվ ունեմ ազգային ժողովի խմբակցության համար քաղաքական պատասխանատվություն է կրում Հայաստանի Հանրապետական կուսակցությունը։ Պարոն Ամիջանյան, կոնժորյաններ դիմելով անդիմության ասաց, դպրոցականներ չեք, ուղի բնեք, ուղի գնեք, ինչ է նշանակում, չենք մասնակցում քննարկմանը, որպեսզի չլեգիտիմացնեք, այնուամենայնիվ մասնակցում եք ու մտնում եք այդ քննարկման դաշտում։ Նախ ես կարող եմ արձագանքել, պատիվ ունեմ խմբակցությանից, պատիվ ունեմ խմբակցությունը որևէ փուլում չի մասնակցել այս հակաօրինական, հակասահմանադրական գործընթացին, ինչի մասին ես հայտարարել եմ թե վարման կարգով և թե մի քանի ժամ անց կլինի Հանրապետականի գործադիր մարմնի հայտարարությունը ավելի մանրամասը։ Հայաստան Դաշինքը նույնպես դրա վերաբերյալ հայտարարություն է տարածել։ Գիտեք, պարոն Կոնջորյանի որակումները ցույց են տալիս իր երևի մանկական, պատանեկան տրավմաները, կան մարդիկ, որոնք դպրոցի փուլը դեռևս չեն վերաճել, գուցե մենք էս հետ դեպքի հետ կապ ունենք։ Իսկ ձեր հարցը շատ էական հարց է, ու կարծում եմ այդ հարցի պատասխանը փոխկապակցված է իմ այսօրվա հնչեցրածի հետ։ Իսկ ինչի համար մի փաստաթուղթ, որը ցանկացած իրավական տրամաբանությամբ չպիտի անցներ ներպետական վավերացումների այս փուլերը, ՍԴ, ԱԺ եւ այլն, ինչի հայտնվեց այստեղ։ Դա ունի շատ պարզ պատասխան, որովհետև ԿՊ-ն պլանավորել է հերթական հակապետական զիջումներ և որպես ալիբի, որպես հետագայում արդարացումների հիմք նախապատրաստում է այս փաստաթուղթը։ Սրանով է բացատրվում նաև, որ սահմանադրական դատարանին հարցնում են, քանի տարեկան ես, ինքը պատասխանում է հուլիսը ամառվա ամիսը, որովհետև այն, ինչ արել է սահմանադրական դատարանը, հենց դա է։ Իրենց որևէ մեկը չէր հարցրել անկախության հռչակագրի վերաբերյալ որևէ բան, ինչի՞ դուք որոշեցիք դրան պատասխանել։ Հա, մի կողմ դնենք, որ այս կանոնակարգը չպիտի անցներ այդ փուլերը եւ այլն եւ այլն, հլա այս պահին ՍԴ-ին ենք հարցնում, ՍԴ-ը քեզ հարցրել են, քանի տարեկան ես, ինչի՞ ես պատասխանում, որ հուլիսը ամառվա ամիսը։ Ընդ որում, եթե այս մոզաիկան կպցնենք իրար, ապա ակնհայտ է դառնում, թե ինչի համար է սա արվում։ Սա հիմք է հետագա զիջումների իբր իրանց արևին լեգիտիմիզացիայի համար, հղում անելով ՍԴ-ս որոշմանը, ԱԺ-ս քվեարկությունը եւ այլն եւ այլն։ Պատիվ ունեմ խմբակցությունը դրան մաս չի կազմել։ Խնդրում եմ, եկեք սահմանազատումը որպես ինքնին գործընթաց չքննարկենք, որտեղ սահմանազատումը այո անհրաժեշտ է Հայաստանի Հանրապետությանը, այո Հանրապետական կուսակցությունը բազմիցս ասել է, որ այն խիստ էական է իրականացնել միջազգային նորմերի, ՀՀԿ կանոնակարգի եւ այլնի հիման վրա, բայց ոչ այնպես, ինչպես անում են իրենք հիմա։ Ներողություն եմ խնդրում, զիջումը արվելու է այնպես, ինչպես կիրանցում արեցին, ինչպես Հայաստանի Հանրապետության 4 գյուղ զիջեցին, անունը դնելու խնդիրը չի։ Իրանք հանճարեղ մեխանիզմ են ընտրել։ Ես ձեզանից հիմա կխլեմ ես միկրոֆոնը, իսկ դուք կգնաք ու ձեր օպերատորին կասեք, այդ միկրոֆոնը երբեք մերը չի եղել, Մամիջանյանը ինձ չի խլել։ Դա է ԿՊ-ի հիմիկվա արածը։ Այն ինչ որ իրանք անում են Տավուշում, բառացի դա է։ Մեզանից խլում են մեր տարածքները, ԿՊ-ն ասում դրանք մերը երբեք չեն եղել։ Մոտավորապես մենք մեզ երբեք պարտված չենք համարելու բանն, էլի հաջորդ սերիանը։ Ինչ վերաբերվում է ինչ զիջումները, զիջումները կարող են փաթեթավորված լինել այն ականների մեջ, որոնք անկախ առկա են կանոնակարգի մեջ, մասնավորապես հատվածային սահմանազատման աբսուրդի
շրջանակներում, որ ակնհայտ հնարավորություն է տալիս Ադրբեջանի իրեն շահեկան տեղերով, իրեն անհրաժեշտ տեղերով, ինչպես եւ արեց, հիշեցնեմ, որ Տավուշում մեր դիրքերը լավագույնն էին, եւ ինչքան էլ Փաշինյանը բանակը քանդում այս 6 տարի, Տավուշում մի սանտիմետր, մի միլիմետր առաջ խաղացում Ադրբեջանը չի ունեցել, որտեւ այդպես են ամրություններ կառուցում, որտեւ այդպես են պաշտպանական գիծ կառուցում։ Դա Ադրբեջանին անհրաժեշտ էր կոտրել, ինչ եւ իրենք անում են Հայաստանում իրենց կամակատարների միջոցով։ Ընդ որում երեկվա քննարկմանը, երբ որ ես հետևում էի, հարցին թե հաջորդը որ հատվածն է լինել, նույնիսկ դրա պատասխանը չունեն։ Այսինքն, հասկանում եք, ԿՊ-ի համար մեկ է ինչ հերթականությամբ հանձնել Հայաստանի Հանրապետության սահմանային գոտիները, իսկ գուցե ոչ միայն սահմանային։ Մեկ է, էլի ոնց ուզում է Ադրբեջանը, տենց էլ կտան։ Չեք կարծում, որ դա ցավալի է։ Այսինքն Ադրբեջանը ուզեց տարածքներ Հայաստանի Հանրապետությունից, վերցրեց ռազմական ագրեսիայի միջոցով ու մինչ օրս չի տալիս, չի էլ խոստանում դուրս գալ, հայտարություն էլ չի անում դրա վերաբերյալ, հաջորդ արարը գտնվեց փաթեթավորում իբր իրավական ու այդպես իրենք մեզանից հողեր վերցրեցին։ Ու Հայաստանի Հանրապետության կառավարիչները նույնիսկ չեն հարցնում Ադրբեջանը, իսկ հաջորդը ո՞րն ես ուզելու վերցնել, որտեղ իրենք ամեն ինչը պատրաստ են տալ, իրենց մեկ է ինչ հերթականությամբ, կլինի դա Գեղարքունիք, Սյունիք, Տավուշ, թե Հակառակ, թե Արարատ, թե Երևան, իրենց համար կարևոր չի։ Անգամ այս դեպքում ինչու Ադրբեջանը չի շտապում եւ չի վավերացնում այդ կանոնակարգը։ Տեսեք, այս հարցին կարելի է շատ տարբեր կողմերից պատասխանել։ Նախ ես իրավաբան չեմ եւ ադրբեջանագետ չեմ, այդքան էլ լավ չեմ, ծանոթ չեմ իրենց օրենսդրությանը եւ ընդհանրակարգերին, ես գրեթե բացառում եմ, որ իրենք կգնան նույն ներպետականի դրամաբանությամբ, ինչպես ԿՊՆ-ը արել, չեմ կարծում։ Գույցուն էլի պիտի միջազգային իրավունք մի քիչ գնանք, գույցուն ունի ներպետական վավերացման մի քանի տարբերակ, հիմնականներն են դա, մեկ ազգային ժողովի միջոցով, մյուսը երկրի ղեկավարը կարող է վավերացնել ստորագրությամբ։ Ես չեմ կարող կանխատեսել, թե Ադրբեջանը ինչ ճանապարհով կգնա, ինչի զուգընթաց չի գործընթացը իրականացվում, որովհետև Հայաստանում իշխանությունները ԿՊՆ-ն, ինչի Ադրբեջանից կարող են հայտարարել արևմտյան Ադրբեջանի այսպես կոչված մասին, խոսել այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի մասին, մեջլիսում ինչ որ հանձնաժողովներ ստեղծել ադրբեջանցիների Հայաստան գալու իբր բնակեցում իրականացնելու համար, բայց հասկանում եք, դե սկզբում ասեցի, չէ՞, ճեպազրույցի, իրանց բանը քաղաքական կրեդոն պատիվ չունեմ նա։ Դե պատիվ չունեն, դրա համար էլ էս իրավիճակում։ Պարոն Մամիջանյան, որքան էլ կանոնակարգում, ինչպես ասում եք, իրենց չեն խնդրել անկախության հռչակագրին անդրադառնալ, ամեն դեպքում իշխանությունը սա քայլ է համարում, եւ անընդհատ Ադրբեջանին ասում են, որ մենք արդեն կանոնակարգը ՍԴ-ով անցկացրել ենք, սահմանադրության հետ կապված խնդիր չկա, բայց Ադրբեջանը արդեն անգամ կասկածի տակ է դնում այս իշխանությունների վարքագիծը, ասում են, չէ, սահմանադրությունը պիտի փոխենք, որտեղ հաջորդ իշխանությունը կարող գալ եւ ասել, որ այդ խաղաղության պայմանագիրը այսպես սահմանադրությանը հակասում է եւ այլն։ Հատարհատ կետերով գնամ, էլ առաջինը խաղաղության պայմանագրի շուրջ Նիկոլ Փաշինյանը չի բանակցում։ Նիկոլ Փաշինյանը բանակցում է Ադրբեջանի հետ իր հաջորդ հերթական կամ արտահերթ ընտրությունների քարոզարշավի սլոգանի հարցը։ Ինքը Ադրբեջանից փորձում է մեր, ձեր հողի արժանապատվության եւ անվտանգության հաշվին առնել խաղաղություն բառը օգտագործելու իրավունքը։ Ինքը մնացածի վրա թքած ունի։ Այդ համար մեկ, խաղաղության պայմանագիր եզրույթը չի կարելի օգտագործել թղթի համար։ Երկրորդ, գիտեք, նույնիսկ ամենամեծ ողբերգությունը ձեր նշածը չի, որ իրականում ողբերգություն է։ Ավելի մեծ ողբերգությունը այն, որ Փաշինյանը մերժեց ամբողջ աշխարհի միջնորդական առաքելությունը իրականացնելու համար, որպես ՀՀԿ Մինսկի խումբ, որպես Ամերիկա, որպես ԵՄ, որպես Ռուսաստան, որպես այս կամ այն եվրոպական երկրներ եւ այլն եւ այլն եւ այլն, մերժեց, հասցրեց նրան, որ մերժվի, կարևոր չի բառը, եւ հիմա պաղատում է Թուրքիային, որպեսզի Թուրքիան դառնա հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման միջնորդ։ Դրա համար միջազգային իրավունքի, միջազգային հարաբերությունների մասնագետ, քաղաքագետ, պատգամավոր լինել պետք չի, դա ակնհայտ է։ Իրենք հերքում են, որ նման բան չկա։ Դե իրենք հերքում են, իրենք բանը Աղդամը, Ալեն Սիմոնյանի հայրենիքներ, այսօր հակառակն ասում են, նռներով ֆոտոից ինչ կա։ Էլ ինչեր էին ասում, Արմեն Գրիգորյանն էլ էր, չէ՞, ինչ որ այդպես բաներ ասում։ Դե ինչ է հերք։ Բանը Նիկոլ Փաշինյանը ասում էր Արցախը Հայաստանը եւ վերջ։
անդադար այդ աբսուրդային վարչատարածքային 10 թվականի վարչատարածքային իմաստն է խոսում, որի մեկ այլ օրենքի հետ կապված, այո, ինչպես որ նշվեց, հետագայում Պաշինյանը քվեարկել է, դա մեկ, երկրորդ, այդ օրենքը ոչ մի կապ չունի միջպետական սահմանների հետ, թե չէ տենց ներ ազգային ժողովում կընդունենք, որ Հայաստանը միջև վանա լիճը սահմաններով։ Եվ ամենակարևորը, ա որ այդքան վատ բան էր, 18-ից 20-ը ինչի՞ չեք փոխել։ Շատ վատ բան էր ընդ, 18-ից 20-ը ինչի՞ չեք փոխել։ Հա, այդ թե բանը, քշի Թուրքիա, ես նոր եմ իմացել տարբերակը, հա, այդ անցնում է, եթե դա իրանց քաղաքական բացատրությունն է, հա։ Այնպես որ այստեղ որևէ զարմանալի բան, որ Փաշինյանը եւ իր խմբակը սուտ են ասում, կարծում լինել չի կարող։ Պարոն Ավիջանյան, ճիշտ եք հասկանում, որ դուք սխալ եք համարում ձեր ընդդիմադիր գործընկերների այս քննարկման դաս մտնելը, հանձնաժողովում մասնակցելը քննարկմանը, այնուամենայնիվ սենց հերակա հետևել եք քննարկման բովանդակությանը, հարցը պատասխանին ոնց հասկանում եք։ Հետևել բովանդակությունից զուրկ Հայաստանի քաղաքական դաշտի բովանդակությանը իմ աշխատանքն է, ես դրա համար վարձատրվում եմ Հայաստանի Հանրապետության հարկատուների գումարներից։ Ինչ վերաբերում է Դեմենք.com, ես ի տարբերություն որոշ ընդդիմադիրների սովորություն չունեմ իմ գործընկերների այս կամ այն որոշումը քննադատել կամերաների առաջ։ Ես Հայաստանում քիչ թե շատ ազդեցիկ ընդդիմադիր գործունեություն վարող գործիչների հեռախոսահամարներ ունեմ, երբ որ ինչ-որ կարծիք եմ ունեմ իրենց գործունեության վերաբերյալ, զանգում եմ ընկերաբար կամ գործընկերաբար ասում եմ, կոնկրետ այս հարցի շուրջ մենք հարգում ենք Հայաստան Դաշինքի որոշումը, եւ եւս մեկ անգամ վերահաստատեմ, որ ըստ Հայաստան Դաշինքի հայտարարության իրենց մոտեցումը բոյկոտն էր, լիագումար միստերի դահլիճում բոյկոտն էր։ Վերջո։ Առանձին ասել եք ես թեմայով զանգել եք, այդ ձեր ասած գործիչներին ասել եք, որ դորում եմ։ Հաջորդ կետը, ես իմ անձնական զանգերը իմ ընկերների եւ գործընկերների հարաբերական չեմ քննարկում։ Բայց Ջանյան, ես բոյկոտից հետո, այսպես ասած, այս քննարկումների նորից որոշ արտախորհրդարանական ուժեր, անգամ Փաշինյանի հետ աշխատած, նորից ասում են, այսպես ստատուսներ են գրում, դրեք մանդատները վայրին, ինչի՞ եք չեք դնում, եթե չեք գալիս։ Էկեք հետ արկետ դնում։ Սեմոն Մարուկյանն էր առաջ այդպիսի մի ստատուս։ Իրենց նպատակը ո՞րն է։ Այ, կետ համար առաջին, հատուկ էդ Մոմ Մարուկյանի համար, ես աշխատավարձ ստանում եմ Հայաստանի Հանրապետության բյուջեից, այլ ոչ թե մի ինչ-որ հողատուի չորնի բուգալտերիայից։ Ես երբ որ աշխատանքից դուրս եմ գալիս, իրականում դուրս եմ գալիս, այլ ոչ թե դառնում եմ հատուկ դեսպանորդ ընդդիմության մեջ, եւ ես նման նենք գործառույթ չէի վերցնի իմ վրա, գնայի Փաշինյանին ասեի, կլինի գործից դուրս կամ, բայց ամեն աստծո օր աչքերս կբացեմ, կխոսեմ հանրապետականի մասին հիմարություններ, երեկոյան աչքերս փակելուց առաջ մի հատ էլ լայվ կմտնեմ, մի հիմարություն հանրապետականի մասին կասեմ ու կանցնեմ առաջ, այնպես որ Լեզվո Մարուկյանի պատասխանը, նպատակը շատ պարզ է, մի հոգու էլ խափի մարդկանց, ովքեր զարթնել են, հասկացել են, որ Փաշինյանը իրենց խափել է եւ այս պահին փորձում են ընտրել իրենց կողմնորոշումը քաղաքական դաշտում, թաք մի Հայաստանի Հանրապետության քաղաքացու էլ խափի, Մարուկյանի համար մեծ արդյունավետություն է, հոգևորսեցի, անբացատրելի մեծ, այդ կոնկրետ Մարուկյանի դեպքում։ Հիմա եթե անդրադառնանք ձեր նշած թեզը հնչեցնողներին, այդ մարդկանց էլ եկեք բաժանենք երկու մասի, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, որոնք այդ հարցադրումը ունեն, մեր ընտրողներ, որոնք այդ հարցադրումը ունեն, մեծ սիրով, եւ դա մեր պարտքն է, պատրաստ եմ այս ֆորմատով, հանդիպումների ֆորմատով, առանձնազրույցների ֆորմատով հատ առ հատ բացատրել, թե ինչի համար մանդատներ վայր դնելը, որևէ հետևանքի չի բերելի, որևէ։ Եթե երկրագնդի վրա կան մարդիկ, ովքեր համարում են, որ իրենց աշխատանքը ավելի տհաճական ընդդիմադիր պատգամավոր լինելը Փաշինյանական Հայաստանում, եկեք մրցենք։ Այդ հատվածի հետ կապված միշտ արել ենք բացատրությունները, տվել ենք եւ շնորհակալու ենք նույնը անել, կետ առ կետ։ Իսկ մարդիկ, որոնք դրա համար վարձատրվում են, կարևոր չի որ ճամբարից, Փաշինյանի ճամբարից, իբր ընդդիմադիրներ, որոնք ժամանակին սենց
Շրեկի կատվի հայացքով Փաշինյանից 18 թվականին պաշտոններ էին հայցում, որոնք ապրիլի 24-ին, 23-ին ափալ-թափալ վազեցին հրապարակոր հասցնել, միատել դուխով կեպկայով իրենք ֆոտո ունենան, որոնք նամակներ էին գրում Փաշինյանին 18 թվականին, որոնք ամեն կերպ փորձում էին Փաշինյանի ուշադրությունը գրավել, իրենց ես ասելիք չունեմ, որովհետև քաղաքական ուժի ներկայացուցիչը, ֆրակցիայի ղեկավարը իքի Բիրանոցների հայտարարությունները չի մեկնաբանում։ Չկա մի որևէ հանրապետականի չափ կշիռ ունեցող քաղաքական ուժ, որը կարող է հպարտանալ մեկ պարզ նախադրություն։ Մենք երբևէ չենք համագործակցել ու ամենակարևորը չենք էլ ուզեցել համագործակցել ազգակործան։